մենք փակցնում ենք այն պաստառը, որով մենք հայտնում ենք, որ ռուսահայ համայնքը նույնպես ժողովուրդ է եւ իրենք դեմ են եւ մենք դեմ ենք բոլոր այն հակահայկական որոշումներին, որի տակ հնարավոր է ստորագրի եւ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը իր կառավարման առաջին իսկ օրից մեզ տվել է բազմաթիվ խոստումներ, բազմաթիվ հույսեր, համախմբել մեզ, բայց փոխարեն մեզ տանելու դեպի զարգացում 2.5-3 տարվա մեջ որևէ մի խոստում այդպես էլ կյանքի չկոչվեց, որևէ մի խոստում իրականություն չդարձավ։ Ընդհակառակը այսօր մենք ունենք փլատակներ, այսօր մենք ունենք հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր խեղված ճակատագրեր, 100 հազարավոր դժբախտացած դռնետուր ընկած հայություն ամբողջ աշխարհում, ոգևորությունը կոտրված, ողնաշարը կոտրված սպյուրք եւ մի հասարակություն, որը որ արդեն ցավոք սրտի հիվանդացել է, պարակտության, հիվանդացել է բաժանման, ատելության հիվանդությամբ։ Եվ մենք հայ համայնքի ներկայացուցիչները ամբողջ աշխարհում այսօր նմանատիպ ակցիաներով ուզում ենք գոնե վերականգնելու իրավունքը, թողնել ապագային, թողնել բուժումից հետո, թողնել համախմբումից եւ ոտքի կանգնելուց հետո, որպիսի այդ էջը անշրջելի դարձած չլինի։ Այո, ժողովուրդը դա միայն հպարտ կոչված այն մասան չէ, ով չհասկանալով ոգևորեց, թև տվեց, հարթակ տվեց, որպիսի այս ապազգային իշխանությունը անի այն, ինչը որ չէր հաջողվի որևէ մեկին, ոչ արտաքին, ոչ դրսի, ոչ ներսի, ոչ վերևի, ոչ որևէ մեկին չէր հաջողվի առանց իշխանություն, առանց ժողովրդի մեծ աջակցության։ Եվ այս ժողովրդի աջակցության շնորհիվ նաև այսօր Նիկոլ Փաշինյանը շարունակում է մնալ, շարունակում է նստած մնալ աթոռին, բայց արդյոք դա ժողովրդի աջակցությունն է, արդյոք դա է ժողովուրդը, ոչ ժողովուրդ, միայն դա չէ ժողովուրդը, այդ կեղծ պատկերը ժողովրդի ֆեյքերի, զանազան տեխնոլոգիաների, զանազան ծրագրավորումների միջոցով ձևավորած ֆեյք պատկերը ժողովրդի իրական ժողովրդի հետ շատ քիչ կապ ունի, եւ իրական ժողովուրդը դեռ կվերականգնի, ոտքի կկանգնի, կհամախմբի, եւ մենք վստահաբար հետ կբերենք այն ամենը, ինչ հնարավոր է, որ հետ բերենք առաջիկայում, իսկ ինչ որ հետ չենք բերել, մենք կփոխանցենք մեր սերունդներին։ Այսօր այս պահին Մոսկվայում Հայաստանի Հանրապետության դեսպանատան դեմ հենց սերունդների հետ բերելու իրավունքն ենք մենք ամրագրում։ Մենք այսօր ասում ենք, որ չգիտեմ 1 տարի, 5 տարի, 20 տարի, 50 տարի հետո որևէ մեկին, երբ որ ասեն Նիկոլ Փաշինյան անունով վարչապետը նման փաստաթուղթ է ստորագրել, մենք այսօր ասում ենք ոչ, Նիկոլ Փաշինյան անունով վարչապետը չի լիազորվել ժողովրդի կողմից եւ իրավունք չուներ ստորագրել այդ փաստաթուղթը, եւ մենք դեմ ենք այս իրավունքի համար է այս հանդիպումը, սա այսօրվա համար չէ, այսօր ինչ պիտի լինի, պիտի լինի, ընդհակառակը այսօր մենք ուժեղացնում ենք Փաշինյանի դիրքերը, այսօր Փաշինյանը մեզ ցույց տալով եւ ասելով, որ գիտեք ինչ, տեսեք ինչ ա կատարվում, ինձ չեն թողնի վերադառնամ Հայաստան, այս մեկի տակ թողեք չստորագրեմ, գոնե Ալիևին մի կերպ, ես չգիտեմ ինչ մեթոդներով, որովհետեւ արդեն 2 ամիս ոտքերը մաքրում է Ալիևը ցավոք սրտի, ի խայտառակություն մեզ, եւ մի անգամ չտեսանք հակադարձում, մի անգամ չտեսանք որևէ պատասխան, եւ Ռուսաստանի հայ համայնքը, հայ հասարակությունը, Ռուսաստանի հայերի միությունը տարբեր պետք է նորից կրկնեմ, սիրելի հայրենակիցներ, ընկերներ, այսօր մենք միտինգ չենք նախատեսել, սա ընդամենը ստորագրահավաք է, որտեղ Ռուսաստանում կորոնավիրուսի սահմանափակումների հետ կապված արգելված են հավաքները, բայց ասեմ, որ որևէ խոչընդոտում չունեցանք,
անվտանգության մարմինները ապահովում են անվտանգությունը եւ մենք մեր բողոքի խոսն ենք ասում եւ ամբողջ ընթացքում դեռ կգան մարդիկ մոտենում են ստորագրում համապատասխան թղթերի տակ հայտարարության տակ որոշները նաեւ իրենց բողոքի ստորագրությունը ավելի արտահայտիչ հայտնում են նաեւ պաստառի վրա եւ ես հիմա խոսքը ցանկանում փոխանցել մեր ընկերներին ովքեր որ եկել են եւ ուզում են ներկայացնել թե ինչու համար են եկել ինչի են եկել ընկերներ կարող է մի քանի խոսք ասեք ուղի եթերով մի քանի խոսք ընդամենը այսի նպատակը ինչու ենք մենք դեմ որ այս ստորագրությունը տեղի ունենա ինչու մենք չենք լիազորում Փաշինյանին Այլե Են ոնց են ասում ամեն մի ժողովուրդ արժանի է իր ընտրած թագավորին բայց ինքը այն թագավորը չի լինի որ արժանա մեր ժողովուրդը ոնց որ մեծական խոսք ասած ասում է իրան դրելա աղվեսի տեղ վանքի ավելնա ուտում էլի մենք թույլ չենք տա որ նման անգրագետները ղեկավարեն մեր հանրապետությունը այդ ժողովուրդը Շնորհակալություն Ընկերներ ինչպես տեսնում եք հասարակությունը Այստեղ տեղի ունենում ստորագրահավաքը եւ մարդիկ մոտենում են Ես Լուսիկ ջան, մի քանի խոսք եթե կարելի օրվա մասին, պահանջի մասին Այստեղ շատերը ասում են ինչի ենք եկել, եթե միևնույնն է ոչ մի բան չի փոխվում, ու այս պահին Փաշինյանը Կրեմլ է գնում, որպեսզի մեծ հավանականություն կա, որ ինչ որ փաստաթուղթ կարող է ստորագրի կամ ինչ որ պայմանավորվածությունների կարելի գալ։ Շատ ես եկել եմ, որպեսզի ես հետո հանգիստ քնեմ, որ չասեմ, ոչ մի բան միևնույնն է չէր կարելի անել, ես ոչ մի բան չարեցի։ Ու շատերը այստեղ են, որպեսզի ցույց տամ, որ իրենք պահանջում են Փաշինյանի հրաժարականը։ Ռոպե շուտ Փաշինյանը հրաժարական տա մեզ հայ ժողովրդին եւ պետականության համար մեծ ուժ ունի։ Միայն մենք բոլորին խնդրում ենք, որ այստեղ շատ չհավաքվեն, ստորագրում են ու գնան, քանի որ գիտեք պանդեմիայի եւ նոր բաների կապած ограничениями։ Շնորհակալություն։ Մենք տեսնում ենք նաեւ մեր հայրենակիցներին, ովքեր հավաքվել են, մի քանի խոսք ասեք ինչի եք եկել եւ ինչի եք դեմ Եկել ենք մեր բողոքը հայտնենք Նիկոլի այսօրվա ստորագրությունների դեմ, ընդհանրապես իր քաղաքականության դեմ։ Արդեն 2.5 տարի, 3 տարի այդ մարդը խաբում է, վերած հաստրեց այսօր մեր օրվա, մեր հայ ազգին 44 օր ամբողջ իշխանական ապարատը աշխատեցրեցին Արցախի գրվում պարտություն մատնելու համար։ Մեր հայ ժողովրդին այսօր ծնկիապեր է այդ մարդը, դեմ ենք իրա ցանկացած քայլին։ Այսօր ինչ կարգավիճակով է ինքը եկել Մոսկվայում, այսօր նստի սեղան Ալիևի հետ չայ խմի։ Ինչի համար։ Ինչ կարգավիճակով։ Ժողովուրդ իրան արտոնները, չէ։ Ինքը ասում էր ամեն մի ստորագրություն ես անելու եմ հրապարակում ժողովրդի հետ։ Ինչի թակուն ինքը ապսի 9-ին նոյեմբերին։ Ինքը ստորագրեց այդ ստորացուցիչ պայմանագիրը։ Ինչի համար։ Այսօր հողը, գյուղերը հերթով տալիս է, հերթով։ Դեմ ենք իրան։ Թո հեռանա։ Անասունը թո հեռանա, երիկա։ Ես եկել եմ ներգրավել ոչ թե միայն որպես մարդ, այլ որպես համայնքի ղեկավար։ Ամբողջ համայնքը ունի իր ստորագրությունը, դեմ ամ այս ամեն ինչին։ Այս ստորագրությունը, որ ինք կարելու ժողջախումը մեր ազգին, մեր համայնքը ժողովրդին չենք վերել այստեղ, որովհետև տարածքային էս շատ չհավաքելու համար։ Մարդիկ սաղ դեմ են, ես կարամ ստորագրությունները հավաքած վերեմ ներկայացնեմ ցույց տամ, որ մարդիկ դեմ են այս ամեն ինչին ինչ որ կատարում մեր հայրենիքում, մեր հողում, մեր ժողովրդի հետ։ Այսքան Շնորհակալություն։ Դուք ինչ եք եկել։ Մենք ենք, որովհետև մեր հայրենիքն է ծախվել։
Ես Շուշի առանձնակի գումարտակի մուտարայող եմ ելել, բայց ինքը ծախել է մեր հայրենիք։ Այդ մարդուց ես ինչ պահանջեմ։ Չկա ոչ մի բան, ինքը մի օր ժամ, մի տարի առաջ պետք է հեռանար արայր։ Անես կմեր դրդը։ Իմ հայրենիքն է ծախել, խի չգամ ոք։ Կնեք։ Ինչպես տեսնում եք, ընկերներ, հոսքը շարունակվում է, մարդիկ նաև լրատվամիջոցներին, տարբեր բլոգերների փորձում են, ահա մեր ընկեր Ռոբերտը Գյումրիից եկի հասել եմ։ Ասա էդի։ Ու մի 200 հոգու կողմից կարամ հաստատ ասեմ, դավաճանը պետք է գնդակահարվի, պետք է դատվի պետական մարմինների կողմից, որ այսօր ցավոք սրտի պետությունը չունի։ Այսա դատել եւ նորից դատել տրիբունալ։ Անգերսոր մի քանի փոս Բարև ձեզ, ես եկել եմ ստեղ, որպիսի դավաճան սրիկային մանդատ չտամ Ալիևի հետ մտնի բանակցությունների մեջ, կարճ ասեմ, դավաճան սրիկան իրավունք չունի այս ժողովրդի անունից ինչ-որ բան ստորագրելու, այսքան բան, կարամ ավելացնեմ, բայց նույն թեմայի շուրջը։ Մի քանի խոսք ձեր այցի նպատակը։ Այսի նպատակը որպես դավաճան հայվանը նորից մի ուրիշ ապուշություն չստորագրի։ Մենք ոնց ասեմ, խոսք չկա ասելու այդ դրա կատարածների համար, ու ոչ Նիկոլին, ոչ դավաճան Նիկոլին, ուրիշ բան չկա ասելու։ Редко бывает, но вот этот человек натворил столько, что просто-напросто под трибунал и все, больше ничего. Все, спасибо. Без тестимек, курагрова кашарнакуме, марткантайца шарнакуме, контроме механи хоск. Այսօրվա այցի հետ կապված եւ ընդհանրապես ինչի եք եկել դեսպանատուն, հա, որն է նպատակը եւ ինչ խոսք ունեք նաեւ մնացածին, ովքեր դրսից են հետևում։ Ուզում եմ ասել, որ անպայման յուրաքանչյուրը պետք է ազատի։ Այսպես հիմարները, որ գալիս են ու նմանատիպ պրովոկացիաներ անում, ես կարծում եմ, որ ամեն մեկը պետք է արտահայտի իր վերաբերմունքը կոնկրետ, թե ինչ է կատարվում այսօր։ Ինչպես ես վերջին պատերազմի ընթացքում 45 օր են ապրել, մինչև այդ 2.5 տարի անընդհատ կիրակրել են սուտ խոստումներով, իրականությունը այսօր բոլորիս համար պարզ է, ինչ է կատարվել։ Մենք հայրենիք ենք կորցրել եւ այդ առաջի պատասխանատուն մեր կորուսյալ հայրենիքի հետ կապված այսօր շարունակում է պաշտոնավորել եւ մարդիկ, ովքեր այսօր նստած իրենց տներում, իրենց բազմոցներին, ասում են, որ փողոցում կանգնած մարդիկ աթորակրել են անում, ուրեմն իմացեք, սիրելիներս, հարգելիներս, Հայաստանում մի մարդ կա, ով աթորակրել է անում եւ կարճ դիտարկում դա Հայաստանի Հանրապետության այսպես կոչված վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքական թիմը, այնպես որ այսօրվա մեր ներկայությունը մի անգամ եւս եկել ենք հաստատելու, որ իմ կողմից նա իրավունք չունի ոչինչ ստորագրելու, ես Հայաստանի արժանապատիկ քաղաքացի եմ եւ իմ բողոքի ձայնը բարձրացնում եմ, ասում եմ ոչ Նիկոլին եւ իր թիմին, ոչ այն որոշմանը, որ կայացնում են, որովհետեւ լեգիտիմություն չունի։ Այսքան եմ համոզված եմ, որ շատ մեծ հայրենակիցներ այսօր գալու են, իրենց ձայնն են բարձրացնելու, իրենց ասելիք են ասելու, իսկ ովքեր չեն գալու, կարծում եմ հետևությունը իրենք պետք է անեն։ Ինչպես տեսնում եք,
գործընթացը գնում է, ես ասեմ նաև որ շատ հնարավոր են պրովոկացիաներ, նոր քիչ առաջ ամենայն հավանականությամբ ադրբեջանական համարներով էր ոչ անելով հայկականեր, հա? Հայկականը կարեցիք համարելու։ Չէ, չէ, 15։ Ես մեր ընկերը ասում եմ 340։ Ինչի՞։ Այո, այո։ Ուրեմն ազդանշան տալով անցավ, միգուցե մտածում էին ինչ-որ սադրանք անեն, բայց որևէ մեկը սադրանքի չի գնալու, որովհետև այդտեղ մարդկանց հոսքը շարունակվում է, գալիս է ստորագրելու եւ մենք ընդհանրապես մեր խոսքն ենք ուզում ասել, մեր տեսակետը, որ ամբողջ աշխարհով այս գործընթացը ընթանում է, այ ինչ որ հիմա տեղի ունենում այստեղ, սա նաև տեղի ունենում ամբողջ աշխարհում, ուղղակի մի մասը ոտքի են կանգնել, մի մասը դեր տներում, մի մասը դեր վիշտ իրենց մեջ, բայց վստահ եմ չկա մի հայ, որը անտարբեր լինի այն ամենի հանդեպ, ինչ որ տեղի ունեցավ մեր ազգի, մեր պատմության, մեր պետության հետ, չկա մի հայ, եւ նրանք, որոնք կարծես թե ինչ որ ազդեցությունների տակ այլ տեսակետ ունեն, նրանք էլ ժամանակին կհասկանան իրողությունը, երբ մշուշը ծրվի, ինֆորմացիոն այդ դիմակի տակից դուրս գան, իրենք էլ կհասկանան, թե ինչ մեծ սխալ ենք մենք գործել ազգովի, վստահելով, իշխանության բերելով մի մարդու, որը իր հետևից բերեց մի թիմ, որը իր հետևից քանդեց ու տարավ մի ամբողջ հայրենիք։ Ես այս պահին կդադարեցնեմ, ընկերներ, մենք մինչև ժամը 2-ը կհավաքենք ստորագրությունները դեսպանատամոտ, ժամը 2-ից հետո կշարունակվի արդեն էլեկտրոնային տարբերակով, կարող եք նաև այցելել մեր գրասենյակներ, կարող եք նաև դիմել բոլոր կազմակերպող կառույցներին, դուք գիտեք ավելի քան 50 կազմակերպություն միացել է ռուսաստանյան համայնքներ եւ մոսկովյան կազմակերպություններ, մի քանի կազմակերպություններ նաև հայտարարություն են տարածել նույն նմանատիպ, թեև իրենք առանձին հայտարարեցին, բայց նաև նույն բովանդակությունն է, որ չեն լիազորում։ Առ այսօր չի եղել մի հայտարարություն, որ մենք լիազորում ենք, մենք ողջունում ենք։ Եվ այսօր շատ դժվար է ասել, թե ովքեր են միացել, շատ հեշտ է ասել, ովքեր չեն միացել։ Չկա որևէ կառույց, որը հայտարարած, որ մենք չենք միանում, չենք դժգոհում, չենք բողոքում, ընդհակառակ խրախուսում ենք Նիկոլ Փաշինյանին, որ գա ու որոշի մեղրիով սուվերեն ճանապարհ տալ Ադրբեջանին, հիմք դնելով պանթուրքիզմի իդեայի իրականացմանը։ Այսինքն այն, ինչ որ երազել էին 100 տարի եւ չէր ստացվել, տեղի ունեցավ, կամ տեղի պիտի ունենա, սա է խնդիրը։ Այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ էլ իրոք հավաքվում է լավ մասա, հայրենասեր մասա, մենք ունենք այստեղ ընկերներ, որոնք անձամբ ես եմ ճանապարհել Արցախ կամավորական շարժմանը մասնակցելու համար, մենք ունենք ընկերներ, ովքեր այս ամբողջ ընթացքում հսկայական աջակցություն են ցուցաբերել Արցախին, հսկայական աջակցություն են ցուցաբերել Հայաստանին, եւ այսօր ափսոսանքով եկել են կանգնել մի հայտարարակ պաստառի կողք, որ երբևէ չենք պատկերացնի, որ մենք մեր ձեռքով, մեր իսկ փայփայած, սիրած դեսպանատան մոտ, շատ հարգելով աշխատակիցներին, շատ հարգելով դեսպանին, շատ հարգելով այն իրենց կատարած աշխատանք, մենք այդ դեսպանատան վրա կկպցնենք խայտարակ մի պաստառ, բայց դա ստիպված ենք անում, որպեսի վաղը մեր սերունդները իրավունք ունենան հրաժարվել այս փաստաթղթերից, որը որ կստորագրվի, Նիկոլ Փաշինյանի կողմից։ Ազգային խայտարակություն, սա է հիմնական մեսիջը։ Այդա, այնտեղ սենց բանալեք, հենց ցցի վրա, ցցի վրա, այդպես, մցրու այդպես տող գնա, ահա, այդ, ահա, լավ, լավ։
Aha. Конечно.